Սիրելի այլնակիցներ, աճում են պլանավորված հարկային մուտքերի ապահովման ռիսկերը, որոնք հետևանք են տնտեսական անվտանգության անընդհատ ավելացող ռիսկերի եւ հետևանքների, պլյուս դրան նաեւ պետական իշխանության պահպանման ծախսերն են օրորի ավելանում, պարգևատրումից մինչև ճոխություններ, պադավատներ, քարտուղարուհիներ եւ այլն եւ այլն։ Եվ այս պատճառով էլ իշխանությունն արդեն համատարած նախաձեռնել է հարկ քերթելու եւ հարկային տերրորի բացահայտ քաղաքականություն։ Հերթը հասել է արտագնա աշխատանքի մեկնող մեր հայրենակիցներին։ Այստեղ մանիպուլյացիաներ պետք չի անել, շատ կոնկրետ է խնդիրը, եւ պարոն Սիմոնյան, խնդրում եմ նաեւ դուք ուշադիր լսեք, որպեսզի խնդրի ողջայությանը նաեւ ծանոթ լինեք։ Այստեղ որևէ մեկը չի ասում, որ հարկ չպետք վճարեն։ Մենք ասում ենք, որ հարկը պետք վճարվի օրենքով, եւ հարկ վճարելը չպետք դառնա կեղեքում եւ հարկային տերոր։ Հիմա Ռուսաստանի Դաշնության հետ Հայաստանի Հանրապետությունն ունի երկկողմանի հարկումը բացառող համաձայնագիր, ըստ որի փոխադարձության սկզբունքով մեկ երկրում վճարված եկամտահարկը, շեշտում եմ, եկամտահարկը պետք է ամբողջությամբ նվազեցվի մյուս երկրում եկամտահարկի հաշվարկից։ Այսինքն, լրացուցիչ եկամտահարկ կարող է առաջանալ, եթե աշխատուժը տվող երկրի, այս դեպքում Հայաստանի, համարժեք եկամտահարկի դրույքաչափը բարձր է աշխատուժ ընդունող երկրից, այս դեպքում օրինակ Ռուսաստանի Դաշնության եկամտահարկի դրույքաչափից։ 2013 թվականին կատարված օրենսդրական փոփոխության համաձայն Հայաստանում միացվեցին եկամտահարկը եւ պարտադիր սոցիալական ապահովության վճարները, ձևավորվեց միասնական նոր հարկատեսակ եւ եկամտային հարկ անվամբ։ Սա այլևս նույնական չէ Ռուսաստանի Դաշնությունում գործող եկամտահարկի հետ, քանի որ վերջինս չի ներառում պարտադիր սոցիալական ապահովության վճարները։ Այսինքն, արտագնա աշխատանքի մեկնած ՀՀ քաղաքացին ՌԴ-ում վճարում է եկամտահարկ 13% դրույքաչափով եւ դրան գումարած այդ երկրում օրենքով սահմանված սոցիալական վճարները, որը հանրագումարով պակաս չի, քան մեր երկրում գործող 21%-ը։ Հայ իշխանությունները, անտեսելով սոցիալական վճարներ վճարած լինելու հանգամանքը, կրկնակի հարկում են ՀՀ քաղաքացիներին, նրանց նկատմամբ կիրառելով ՀՀ եկամտային հարկի 21% ոչ համարժեք դրույքաչափը, որը փաստորեն բարձր է ՌԴ-ում գործող եկամտահարկի 13%-ից, քանի որ ներառում է նաև նախկին սոցիալական ապահովության պարտադիր վճարները։ Իդեպ, մինչև հարկային այս փոփոխությունը Ռուսաստանի Դաշնության հետ համարժեք գործող Հայաստանի Հանրապետության եկամտահարկի նվազագույն դրույքաչափը, մեկ րոպե ավարտեմ, կարևոր բան եմ ասում, դրույքաչափը կազմել է 10%, իսկ միջին դրույքաչափը գրեթե նույնական է եղել Ռուսաստանի Դաշնությունում գործող եկամտահարկի դրույքաչափին։ Եկամտահարկի համարժեքության ապահովման այս խնդիրը պետք է օր առաջ լուծվի համապատասխան օրենսդրական փոփոխություններով, այլ ոչ թե մեր հայրենակիցներին մոլորեցնելով, շանտաժի ենթարկելով կամ նրանց գլխի տակ փափուկ բարձ դնելով։ Պետք է արդարացիորեն բացառվի արտագնա աշխատանքի մեկնող մեր հայրենակիցների կրկնակի հարկման անօրինական պահանջը, ինչը նաև միջազգային մեր պարտավորությունն է։ Ինչ օրենքի մասին էիք խոսում դուք նոր, այդ ինչ որտեղից էիք բերում, ուզում հասկանամ, ինչն ենք հիմա մենք քննարկում, ուզում հասկանամ, նոր ինչ էիք, նոր խոսում եք մանիպուլյացիա, ձեր խոսքը ավարտվել է, նոր խոսում եք մանիպուլյացիաների մասին, ով է քարտուղարուհի ավելացրել, այդ պարգևավճարներից է դուք կոնկրետ անձամբ չեք ստացել, ինչ մա, կամ ասում եք պետք է արվի օրենքով, մենք ռեկետ էինք որոշել անենք, ինչի մասին եք խոսում։ Ասում եք պետք է արեք, որ միա ձեր ելույթը կարդացեք, կողքը գրեք, սա ասում եմ սրա պատճառով, ով է ասում, որ օրենքով պետք է չարվի, ողջ ամբողջ ձեր ելույթը մանիպուլյացիա էր։ Ես զարմանում եմ, որ ասում եք ձեզ թվում մեր հարգելի հայրենակիցներն էլ այտենց անգրագետ մարդիկ են ու չեն հասկանում ինչի մասին է խոսքը։ Ես ուշադիր, դուք ինձ կոչ արեցիք ուշադիր լսեի, ես ուշադիր լսեցի ձեր ելույթը եւ կներեք նորից հարցս բարձրացնեմ, ինչի մասին էիք, ինչ օրենքի մասին էիք խոսում։ Դուք օրենքի օրինակ ունեք, օրենքի նախագիծ ունեք, ինչ որ կոնկրետ օրենք նկատի ունեիք, ինչի մասին էիք խոսում։ Ես խոսում եմ գործող օրենքի մասին, որը 21-ից 21։ Վերջացրեք, էլի։ Վագն Ալեքսանյան։
Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, Հարգելի գործընկերներ, սիրելի